Լույսերը վառն եմ թողել։ Գիշերն անջատում եմ անվտանգության համար, բայց առավոտ վառում եմ։ Ինչքան որ տանն եմ լինում, վառում եմ։ Բարի լույս, ժողովուրդ ջան։ Լավ էլ ցուրտ է։ Չէ, շատ ցուրտ չի, լավ։ Մի քիչ շատ չափազանցրած ասեցի։ Մի քիչ քամի ա ուղղակի։ 11 աստիճան ա։ Տան մոտ սպասում եմ Աշոտին։ Հանդիպում ունենք ժամը 10-ին, մնում ա հանդիպմանը 20 րոպե։ Զանգեցի, ասեց 2 րոպեից կհասնեմ, հիմա իրան եմ սպասում։ Գա չուշանանք։ Կարելի էր ոտքով գնալ, եթե տանից գնայինք, ասենք ինքը տանը լիներ, բայց տանը չի, դրա համար պետք ա մեքենայով գնանք։ Մոտ ա տեղը մի երևի 1300, 1400 մետր։ Ոյ, լավ քամի ա։ Չէ, ինքը չէ, սա մեքենայի ձայնը, երևի ինքն ա։ Օրը երկուշաբթի ա, սիրելի բարեկամներ, լույսերս տեսնում եք, մի կերպ կախել եմ, մի կերպ։ Այդ կախելու բաներից պատուհանի ժամանակին չպատվիրեցի, չնայեցի, չառա, դրա համար այս պատուհանի վրա փոքր մեխեր եմ խփել, Աշոտը թույլ ա տվել, որ խփեմ։ Ու դրանց եմ կախել։ Այս կանաչ աղբի ամանները դուրս են դրել, բայց մենք կանաչ չունենք։ Մերը լրիվ խառնում ենք մի հատի մեջ, սևի մեջ։ Այս կանաչ ամանները, թե չէ, մի հատ սևը, մի հատ կանաչը, հետո են տոպրակները։ Փոքր հանգիստ փողոց ա։ Էն իմ համարյա 100 տարեկան հարևանուհու լույսերն են, այ նրանք։ Ինքն էլ ա առավոտները վառում, տեսել եմ։ Իրիկունները անջատում ա, առավոտները վառում ա։ Նոր շաբաթ, ժողովուրդ ջան, նոր հույսեր, նոր պլաններ, նոր ծրագրեր։ Մեկ-մեկ մտածում եմ էստեղ էլի հատկապես, որ աշխատում ենք հատկապես, ոնց որ ռոբոտի նման էլի, այսպես ընկած լինես մի հատ բանի, կլոր շրջանի մեջ ու ուզես չուզես, այդ ձևով պետքա գնաս, այդ շրջանի մեջ պետքա պտտվես։ Անընդհատ նույն բանը, անընդհատ նույն բանը։ Իրոք ռոբոտի կյանք ա։ Ճիշտ էին ասում այն ժամանակ, որ հայերը այստեղ ապրող ասում են, այստեղ կյանքը ռոբոտի կյանք ա։ Ահա, Աշոտն եկավ։ Գնանք չուշանանք։ Նախապես գրել եմ, ինչ եմ հարցնելու հեչ այնտեղ, որ ոչ մի բան չմոռանամ։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, բարի լույս ձեզ։ Ես մի քիչ այսօր շուտ էի արթնացել, պայմանավորվել էի 8:30 մեքենան տանելու յուղը փոխել։ Ժամանակն էր արդեն, 8000 կիլոմետր ավել քշել էի, պիտի փոխվեր։ Տարա փոխեցի, հիմա եկա, հիմա էլ Գնանք մեր հանդիպմանը։ Գնանք հանդիպմանը, հա։ Լավ հասցրիր, Աշոտ ջան, ապրես։ Շատ լավ հասցրիր։ Այսօր պիտի Ժամանակ ահագին ունենք, գործ հա։ ունենք, ձերի ձերին հասցնենք երևի։ Հա։ Այս աշխատանքային շաբաթը սկսվում ա, գործերն էլ հետը սկսվում ա, ու դրա համար եմ ասում, ոնց որ ռոբոտի կյանք լինի էլի այստեղ։ Այո։ Հա։ 9:47 րոպե ա, էս մոտ ա, հեռու չէ, ասեցի, 10 չէ՞։ րոպեից ա։ Հա, 10 րոպե 10 րոպե չէ։ ունենք մինչև։ Հա, հա, կհասնենք։ Մռթնած օր ա, տենց ցածր չի ջերմաստիճանը, բայց որ դուրս եկա տնից, տենց քամի էր սառը։ Հա։ Չէ, բայց ցուրտ Բայց չէր։ 6 աստիճան ա։ Հա։ Ձմեռը այստեղ էդ ձև ա։ Հա, հիմի 6 ա, բայց 11 պիտի բարձրանա, նայել եմ։ Եղանակի տեսությունն եմ հաղորդում։ Լավ էլ հասանք, 5 րոպե էլ ժամանակ ունենք։ Տեսնենք ոնե ժամանակին պիտի կանչի, թե չէ։ 10 չի։ Սպասող կա։ Էն մի տեղում վերջացրինք։ Հիմա նայեք մեր օրը ոնց է անցնում։ Այնտեղ վերջացրինք, հիմա որպեսզի ժամանակը ռացիոնալ օգտագործենք, խանութ ենք եկել։ Մի երկու կարտոշկա բաներ պետք։ Եկել ենք միանգամից էդ էլ առնենք, այստեղից էլ ուրիշ տեղ ենք գնալու։ Լե չենք վերջացնում, տուն չենք գնալու։ Գնանք կարտոշկա բան վերցնենք, կարտոշկա, կաթ, ձու գրել եմ հեռախոսի մեջ, որ չմոռանամ։ Մազերս ոնց որ անուշը խելագարված վիճակում լինեն։ Ես բարձրանամ մինչև գաս, հա, շուտ։ Էստեղից էլ պետք է գնանք մի հատ ուրիշ խանութ, Աշոտը բան է առնելու այնտեղից նոր, հետո տուն կգնանք։ Տեսնենք, Lidl-ը ինչ տոնածառ է դրել, խեղճու կրակ տոնածառ, նայեք լը, ծուռ տոնածառը Lidl-ի խնայել են։ Հա, այստեղ իրանք վաճառում էլ են։ Սրանք բնական են։ Հա։ Հոտել ունի։ Էս տարի ուշ է արդեն։ Էս բաների վրա են, կոճերի։ Այս ծաղիկներն էլ զեղ չեն դրել վարդերը։ Հոտ ունեն գոնե։ Չէ, բացարձակ հոտ չունեն։ Հա, ինչ տեսակներ կան, բայց հիմա հեչ ժամանակ չունեմ կարդամ, որը ինչ է։ Գրանց էլ են վաճառում դրան կախելու, ինչ էլ կոպիտ է, բայց ես ունեմ, հա։ Նայեք, արդեն զեղչել են սրանք, ես 7 եվրոյով առա, հիմա 2,79, բայց այդքան էլ լավ վիճակում չեն։ Ահա, կարտոշկա վերցնենք, զեղչել դրած է, հեսա, մի հատ առնում ենք, մի հատ նվեր, 7,99։ Սոխ պետք չի։ Այս սրանք մի հատ այս հաղարժներից վերցնեմ։ Հաց պետք է առնենք, հա, շուտ լավ նայենք ինչ հաց ենք առնում։ Որից ենք վերցնում։ Չէ, ես այս, դու անցյալ անգամ սրանց էիր առել։ Չէ, սրանց էի։ Չորացրած ենք 4,40, կիլոն 5,99 է։ Կարալյոկը այստեղ հատով է, երկու հատ առնում ես, երկու հատ նվեր, չորս հատը 1,58։ Սրա կիլոն 3 եվրո։ Բայց սրանից վերցնում եմ, ես շատ եմ հավանում այս տեսակը։ Այսինքն բոլորս էլ սիրում ենք տանը։ Այս հացից վերցրեց, մի հատ էլ հաց վերցնում ա շուտը։ Մի հատ ծաղկակաղ եմ կարելի ա վերցնել այս հետևից, սպասեք, բերեմ։ Այս երևի։ Մի հատ ծաղկակաղ եմ։ Այս երկու տեսակն է, այս սրանից վերցնեմ։ Հա։ Մի հատ սրանից։ Վերևն էլ կա, նույնը ինչ։ Հա, այս բանը, սևը, քաղցր է շատ, շաքարը շատ է։ Իմ կարծիքով։ Գնացինք։ Գնացինք։ Մի հատ վերցնեմ, եթե շատ խոշորն էլ լավ չի։ Այդպես էլ դնեմ։ Մի հատ մարել վերցնեմ։ Անցնելու ճամփա չկա։ Տեսնում եք, այդ դրա համար մեր մոտ խանութներում նկարելը դժվար է։ Գնացինք, Աշոտ, ձու, հա, ու կաթ։ Գրել եմ, ցուցակը մոտս է։ Իբր հեռախոսը միացնում եմ, փորձում եմ նկարեմ ժողովուրդ ջան, բայց թվերը չեն հասցնում։ Ձու արտադրել։ Այստեղի, լսեցիք, չէ, ժողովուրդ, ասում է, ստեղի հավերը չեն հասցնում իմ համար ձու ածեն։ Մի րոպե։ Այս վերջերս ձվերը ոնց որ վառեկի ձու լինեն ու այնքան խառը չափերի ձվեր են դրած, շատ մանր ու նորմալ չափի։ Մի րոպե, էս Տեսնենք գոնե ջարդված բան չլինի մեջը։ Չէ, ընտանեկան խորհուրդը որոշեց, որ էս ձուն հարմար չի, ավելի լավ է էս խոշոր ձվերը վերցնենք։ Վերցրա մի հատ ա շուտ։ Էս 30 հատ է, արժի 9 եվրո։ Հատով որ նայում ենք, էս մեկը էժան է, էս մեկը թանկ է, բայց էս խոշոր է։ Էս միշտ դնում եմ։ Հա, սպասի ծաղկակաղամբը հեռու դնեմ։ Ահա։ Ձու կաթ վերցնենք աշուտ։ Էս ձկները պետք է յուղի մեջ չէ, պետք է լինի ջրի մեջ։ Թունֆիշն է, էլի։ Նատուրել։ Հա, թունֆիշն է, բայց ես ուզում եմ տեսնեմ։ Էդ իրա բանի մեջ է, սոկի մեջ է, թե ջրի, էդ որտեղ պետք է կարդա։ Մի րոպե էս էլ նայենք։ Իբր են տեսանք, իմ էլ էս նայենք։ Տոնեն։ Ես չեմ տեսնում։ Կարճ ասած, ամեկից մի հատ վերցնում եմ։ Չգիտեմ, որը որն է։ Էս երկու հատը։ Խմիչք պետք չի, գնացինք։ Չէ։ Գնացինք աշուտ։ Գնացինք առաջ։ Գնանք կաթ վերցնենք, ալյուր էլ ունենք։ Ահա, այս առանց շաքարներից վերցրա։ Էդ ուրիշ տեսակ ա շուտ։ Այ դրանից վերցրենք։ Մի հատ էլ տակ, չորս հատ վերցրա։ Այստեղից մի երկու հատ մաքրած այս պամիդորչիկներից վերցնենք, որն է լավ, սպասեք տեսնեմ հələ։ Տոմատը, այ այս բիոները չկան։ Չէ, բիոները վերջացել են։ Ինչ սրանից վերցնեմ, չգիտեմ, էս լավն ա թե չէ։ Հա, էս վերցնենք։ Չկա, նայ, էլ չկա։ Էս հետևի դրածները ուրիշ տեսակ են։ Էս լավը չեն մաքրած։ Ահա, էս է սրանից։ Սրանցից ունես։ Մի հատ էլ սրանից վերցնեմ։ Գնացինք։ Հա, էս ներփեռչիկներից վերցնենք։ Բուրենվորստ։ Հավի ֆիլեների գները համեմատ ենք, այն օրը մենք էլ 10 եվրով առանք կիլոն, այստեղ էլ 9,69 ա։ 2 ցենտ էժան ա այստեղ։ Իսկ կիլոով հավը 4,29 ա։ Աղացած մսերն էլ տարբեր գներ են։ Տավարի ու խոզինը խառը հինգ, բանը, կիլոն 10,78։ Գնացինք, բայց մեզ մսեղեն պետք չի, չէ, ինչ եմ նայում։ Գնացինք։ Էս կողմում ինչ ունենք։ Հա, սաղմոնը, մի րոպե հələ նայեմ։ Սաղմոնը թարմ, կիլոն 20 եվրո։ Մենք միշտ ռուսական խանութից ենք առնում, այնտեղ էժան ա գինը։ Լավ ձուկ էլ ունենք սառացրած։ Էս ինչ ձուկ ա շուտ։ Հələ սպաս նայեմ։ Հա, էլի ֆիլեներն են։ Վերցնում ես։ Չէ, չեմ վերցնի, շուտ ռուսական խանութից կառնենք ձկները։ Այստեղ էլի բաներ կա դրած, բայց մենք ժամանակ չունենք նայելու։ Մոցարելլա վերցնեմ, մի հատ ոնց որ ունեի, էս մի հատ էլ վերցնեմ։ Պանիրեղենից չէ, կարագ էր պետք, մեկ էլ բան, կարագ թթվասեր, մի հատ բուտերբրոդի պանիր։ Ահա։ մածուն։ Մեր ավանդական հունական մածունը։ Երկու հատ, որովհետև սպասեմ, եփել համարյա չեմ թողել։ Ու թթվասեր։ Մի րոպե, աշու թթվասերը ուր է։ Կարաս գտնե, հա, էս է։ Աչքիս առաջ է, այ քեզ բան։ Երկուս, մի հատ էլ ու վերջ։ Երեք, ու կարագ։ Կարագ։ Ահա, կարագ, ահա, էս էլ վերցրի ու սերուցք, մի րոպե էս էլ վերցնեմ ու գամ։ Կարող է էս մեծ սերուցքը վերցնեմ, ինչ կարծիքի եք, հա։ Չէ, մի հատ էս փոքրերից կվերցնեմ։ Ոնց որ թե վերջ, ես վերջացրի։ Ինձ մենակ կարտոշկա էր պետք, բայց կողքից մի երկու բան, հա, ձու, կարտոշկա։ Ինչ է նշում։ Հա, գարեջուրը ու բաժակները։ Մի հատ բաժակ։ Հա, սառած բանջարեղեն պետք չի, չնայած մենակ ոլոռն եմ ես միշտ առնում, որովհետև մնացածը միշտ թարմ եմ առնում։ Ձուկ պետք չի, պետք է մի քիչ դադար տալ, որ ուտվի, թե չէ չի ուտվում, բայց մի հատ սրանից կվերցնեմ, աշուտ, սպասի։ Մի հատ, ոչ ավել։ Պիցցա չկա, ոնց որ չունենք։ Հա, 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 վերցրա։ Հա, վերցրա։ Այստեղ ինչ է։ Այս էլ լվացքի հեղուկներ են, հա, դրել, իբր ակցիաներ են դրել, էլ չգիտեմ։ Lidl-ի ակցիաները։ Ինչ վերցրիր, աշուտ։ Հա, պանիրով։ Quattro formaggi, 4 պանիրի տեսակներով, ոնց որ, եթե իտալերենս ինձ ճիշտ ա ներում, ճիշտ ա ասում, 4 պանիրի տեսակով։ Ոնց որ թե վերջացրինք էստեղ։ Ինչ որ հասցրել առավոտ նշել էի, վերցրել ենք մի բան էլ ավել։ Գնացինք, ժամանակ չունենք, Աշոտը շտապում ա, դրա համար ահա այն մի կասան էլ բացեցին, ոնց որ երկրորդ կասան էլ, հա, առաջինը էս ինչ է լույսը կանաչ։ Եթե կանխիկ գումար ենք ուզում, ասենք մեր հաշվից պետք է առաջի կասան կանգնենք, Աշոտ գնանք երկրորդ կասա։ Չհիշեցի, բատարեյ ունեի, բերեի գցեի այստեղ, չնայած այնքան լիքն ա դրած, տոպրակներով են բերել դրել։ Լավ, արդեն ուշ ա, գնացինք։ Այնքան շատ դուխի են ցանում, որ անցնելուց մարդու սիրտը խառնում ա։ Իրանց թվում ա լավն ա, էլի։ Բայց ընդհանրապես ինչ հոտ էլ ունենա, պետք ա քիչ ցանվի։ Եթե շատ ա, արդեն շատ տհաճ ա հոտը։ Անգամ այն թանկարժեք, լավ դուխիները, եթե շատ են ցանում, արդեն տհաճ ա։ Պետք ա մեղմ, նուրբ հոտը գա։ Համաձայն եք իմ հետ։ Մազերս ահավոր վիճակի են, առավոտ պետք ա, այսօր առավոտ պետք ա լվանայի, բայց չհասցրի, իրիկունը նոր կլվանամ։ Տանենք տեղավորենք, գնանք առաջ, այդ մյուս խանութը գնանք։ Աշոտ, դու սոված կդիմանաս։ Սոված կդիմանաս։ Տեղավորենք։ Չի բացվում։ Դու կարող ես, Աշոտ ջան, դու կարաս էլ։ Ահա, Հեսա քանի հատ էլ էստեղ ունես տոպրակներից։ Անջատեմ օգնեմ ժողովուրդ ջան։ Դրացները Աշոտին դուր չի գալիս, թողնեմ ինքը թող դասավորի, ինքը սիրում է դասավորում։ Մազերիս անդադ նայում եմ էս մազերիս ու բայց կարճ են, դրա համար չի մնում այն մյուսների հետ կապած։ Ես մոտեցնեմ, դու դասավորի, գոնե մի բանով օգնեմ։ Ես սայլա կտանեմ, Աշոտ, հա։ Ես նստի, ես կտանեմ։ Չէ, ես տանեմ, դու արի, հա։ Էն մի անգամ մուրացկանը չկա, որ նստել առևտրի փողեր էստեղ հավաքում։ Ծիծաղում եմ, որովհետև չեմ հավատում, ախր ժողովուրդ ջան, որ էդ տենց մուրացկաներ էլ էդ ջահել։ Շատ, շատ մի 30-30 քանի տարեկան կարա գնա աշխատի էլի էստեղ նստելու փոխարեն։ Այս ժամին փաստորեն շատ մարդ չի լինում Lidl-ում։ Էս էլ հանենք։ Էս ժետոնները, եթե չունեք, ժողովուրդ ջան, իրանցից ուզեք կտան։ Էս մեր ժետոն չի, չնայած 50 ցենտ ա, բայց ընդհանրապես ժետոնները սուպերմարկետները պետք ա տան։ Եթե ուզեք կտան։ Եթե չասեք, իրանց մտքով էլ չի անցնի, որ առաջարկեն։ Է, ինչ իմանամ, պետք ա, որ առաջարկեն, հիմա կասեք դուք ու շատ ճիշտ կասեք։ Էս քո 50 ցենտը հաջորդ անգամվա համար։ Գնացինք։ Բենզինը ինչքան տարբերություն է տալիս, հա, շուտ, էստեղ քաղաքի մեջ ու 143 աստեղ։ Էստեղ 163 էր, հա։ 143 մերը։ Մերը, հա։ Հին դատին էլ էր տենց, հին էլ էր այդքան։ Նույն գիններ։ Իսկ աման կիրակի օրերը մինչև ժամը 1-ն ա բաց։ Բայց էլի լավ ա, որ կիրակի օրով բացում են, այսօր դե երկուշաբթի ա։ Վոլա։ Շինանյութի խանութ ենք եկել։ Մի երկու բան պետք է առնենք։ Այստեղ էլ շատ եղևներ կան դրված բնական։ 32,99, 44,99։ Ինչ էլ մեծ են ստեղ եղևնիները։ Նայեմ, հələ սրանք էլ հոտ ունեն։ Չէ, էս հոտ չունի, բայց սիրուն են։ Հա, էս էլ եղևնիների բաներն են, Աշոտ։ Մեջն ամրացնում։ Հա, ամրացնելու։ Սեղմում ա ներքև, սա հավաքում ա սեղմելու։ Հա։ Փաստորեն պահանջարկ ունի, շատ են առնում բնական։ Հաջորդ տարի մենք էլ կառնենք։ Սիրուն են, չէ՞, շատ սիրուն։ Անտառից եկած գեղեցկուհիները շատ սիրուն են։ Գնացինք, Աշոտ ջան։ Ահա, փոքր էլ կա, նայ, բայց փոքր ինչ պիտի արվի, փոքր չէ։ Գնացինք։ Էս էլ շինանյութի խանութից զարդարած տոնածառը։ Մեզ այ էս պառերից ա մի հատ պետք։ Սևն էլ կա, ոնց որ սպիտակն էլ կա։ Այս սրանցից։ Լավ էլ էժան են, 32 եվրո արժեն։ Մերը այս սրանից ա, բայց մերը ոնց որ շատ ա հոսանք ծախսում։ Հին ա, որովհետև։ Սիլիկոն պետք ա վերցնենք, նայենք հələ որ տեսակն ա շուտը վերցնում։ Այնքան տեսականի կա։ Սրանք տանիքների վրա ծածկելու համար են, որ ջուր բան չքաշի։ 334,49։ Լավ էլ բարձր ա գինը։ Ահա, բարձր էր դրած, տեսեք, ինչ լավ աստիճան եմ ճարել Աշոտի համար, որ բարձրանա, հանգիստ ընտրի, վերցնի։ Այնտեղ աշխատող կար, թողեց գնաց, ես իր աստիճանը բերեցի։ Այս քարի ներկ ա։ Սիրուն։ Սիրունի բունը։ Օ, եղնիկները բա ինչքան սիրուն են։ Այստեղ էլ երաժշտություն է կարուսելի։ Չի պտտվում։ Սրանք էլ կամիններ են։ Զեղչվել է 1529-ից 1223 ու 20։ Էս էլ էս տեսակ։ Էս էլ ա զեղչվել։ Հոտ կախել, էս էլ փայտի համար ա։ Էսը որ փայտը լցնեն մեջը, կողքը դնեն։ Տեսնենք Աշոտ ուր գնաց։ Ա, ստեղ ես Աշոտ։ Այսինքն մի հատ է պետք, կեսը 5-ը, կեսը, հա։ 4,49, մի հատ է երկու հատ ա պետք։ Երկու հատ։ Դե վերցրու։ Դա ուզես մեկ առնենք տանենք կեսն կյանի։ Հա, եթե կասկածում ես։ Հա։ Ես ինչքան թանկ ա մի հատ։ Հա, երկու հատանոց չկա, այնա երկու հատանոց չկա։ Երկու հատանոց մեզ պետք չի։ Դե որ մեկը բա, ասում ես մի հատ է պատվալին ա պետք։ Մի րոպե, շուտ, հա, կարող է էս գինը սրանցն ա, ճիշտ ես դու։ Հա։ Կհարցնենք գինը։ Ասենք տարբեր չափերի են։ Գիտես, հա, իսկ ստե որ երկու հատ ա, հա, կպած ա իրար սրանք։ Տարբեր չափերի են։ Հա։ Այստեղ էլ վերջացրինք, հիմա տուն ենք գնում ոնց որ։ Տանն էլ լիքը գործեր ունեմ, գնանք տեսնենք ինչ ենք անում։ Ստորեն սխալվում էի, չէինք վերջացրել։ Մի հատ էլ Աշոտը գործ ունի։ Սպասում եմ իրան։ Իջավ գնաց գնագա։ Շինանյութի խանութին պառերը որ կային յուղով։ Դրանցից մի հատ երևի առնենք, մի հատ ունենք, այն վերևի ցույց տվածս որ կար, դրանցից ա, բայց հին ա, ինձ թվում ա այդ շատ հոսանք ա ծախսում։ Փոխենք մի հատ այդ, որ ցույց տվեցի ներքևի շարքում դրված, այդ դրանցից մի հատ առնենք։ Գներն էլ շատ հարմար էին, 31 եվրո։ Յուղովը լավ ա։ Ճիշտ ա, մի քիչ ուշ ա տաքանում, բայց ուշ էլ սառում ա։ Բայց այս տարի, անցյալ տարվա համեմատ ավելի տաք ա, համ եղանակը դրսում տաք ա, համ էլ մեր այդ առաջին հարկում էլ ա ավելի տաք։ Դե ահագին Աշոտը սարքեց, ահագին իզոլյացիա բան արեց, տաքացավ տունը։ Չնայած է դուրսը հիմա տաք ա, 11 աստիճան ա։ Առավոտ շուտ 6 աստիճան էր, մինչև ժամ, մենք որ դուրս եկանք, ժամը արդեն 10-ից քանի 10-ից քանիս էր պակաս, հələ 6.5 աստիճան էր, բայց հիմա արդեն տաք է, մինչև 11։ Ձմեռվա համար շատ լավ ջերմաստիճան է։ Վերջացրինք գործերս, ժողովուրդ ջան, տուն ենք արդեն գնում, որպեսզի շատ երկար չստացվի վլոգը, այսքանով վերջացնեմ, ձեզ հրաժեշտ տամ, ակտիվ եղեք մեկնաբանություններում, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վլոգում, հաջողություն։ Սրանք տեղափոխվում են, ինչ են անում կռանը, չէ, բաները, շինանյութեր ոնց որ։